Իսկ անվտանգային առումով խնդիրներ տեսնում եք։ Անվտանգությունը, այսինքն դու սահմանների հետ ի նկատի ունես, մեր մոտը շատ լավ, այդպես բան չկա։ Այս 30 տարվա մեջ հենե դիրքերը պարզեր եմ, մերն էլ թուրքերին է։ Կրակոց մի հատ չի ելի ստե։ Այդքան կռիվ այլն դերան բան, ստե ոչ բան չի ելի։ Անվտանգ է ստե, բայց դե ապահով չի ելի, որ ասենք չեն սնունդով բան տեսակետից ապահով չի։ Թե չէ մնացածը նորմալ է, ոչինչ։ Իսկ թուրքերի հետ խաղաղությանը հավատում եք ադրբեջանցիների հետ։ Հավատանք, հավատում ենք, բայց դե հիմա ամես կարող է մենք չտենանք, օրինակ լիշնի ես չեմ ուզում։ Որ մեր երեխին տրեն, վիզը կդրեն, քեյրեն, էդի ես նստեմ իրանց հետ հաց ուտեմ, կլա է տենց։ Դե հաց չէ, բայց ոչ մեկ ասում են համակեցություն սկզբի շրջանում։ Հա, դե ես իմ Չեք պատկերացնում։ Եթե մենք հետանք Ադրբեջան, կարող է մեզի սպանեն, ոչ մեկն էլ հաշվի չառնա, ոտատայ տան թողնեն, բայց մեր մոտ եթե մի հատ չափալաղես, կարող է տանեն դատեն։ Ճիշտ եմ ասում, թե չէ։ Դե տենց է երևում է տենց։ Չեք հավատում։ Չեմ հավատում։ Ավելի լավ է չլա։ Թող խաղաղություն անեն, բայց չտյան ստե, պետք չի մեզի։ Չնայած այս գյուղը вообще ադրբեջանցի թուրք բառ չի էլի, սես նայեք Նախճվան ճանապարհը, ստե չեն կային իրանք, даже ջուր խմելու համար չեն կային ստե, քշերն թողին գնացել, վախեցել են էլ մեզնից։ Բայց դե ես իմ հիմա ոնց կլա, ինչ կլա։ Հիմա էլ կվախենան գալ։ Պետք է վախենան, ոչ թե կվախենան, պետք է վախցնենք, ոչ չկյան։ Պետք չի մեզի։ Ադրբեջանցիները գալիս են, պտտվում են։ Ես լիշնի ես չեմ ուզում։ Հա դե Երևան են անում, թող երևանցիները մտածեն, դի տփեն, ջոբեն, սպանեն, չկյան։ Ճիշտ էլ անում են։ Երեկ ինտերնետով, YouTube-ով ցույց տվան, որ եզդիները մեկ էլ մեր սահմանապահները բան արի, բողոքին արի, ճիշտ են արի։ Բայց մարդը ասում է, ես տեսեմ իմ աչքի առաջ իմ դիակը բերեն լրիվ ես իմ ինչ վիճակ է։ Իսկ դուք որ ասիք Փաշինյանին եմ ընտրել, 18-ին եք ընտրել, թե պատերազմից հետո էլ եք ընտրել։ Այդ չեմ կարող ասեմ, որտեվ ես այդ ընտրության 21 թվականին։ Երևի առաջին ընտրությանը, վերջին չեմ հիշում։ Ստե չեմ ելել, ճիշտն ասած, այնտեղ էլ թուղթ չեմ բերի։ Իսկ առջևում նորից ընտրություններ են, հեսա կգան թեկնածուները, ձեզ էլի խոստումներ կտան եւ այլն։ Կա ինչ որ ուժ, որ Ասենք էլ տեսնենք, բանն էլ են բերի, ինչա, Սամվելին Կարապետյան։ Ես չեմ ճանաչում, ուրան ինչ ասեմ։ Հենց մացի թղթի վրա գրած է, որ էս այսքան գործ կանա, 5-ը պլյուս, թե ոնց էր գրած։ 5 քայլ։ Հա, 5 քայլ։ Դեղերը 20% էժան, էս մեկս է, էս էլ ծրի է տալի, անձամնձի ծրի է։ Ես թոշակառու եմ էլի, ինվալիդ եմ։ Հա։ Դե հիմա մնացած չեմ անում։ Գայթակղում։ Ա դե խոստումները սաղ էլ ասում են, էլ այդ ցավը տանում, ով չի ասում։ Սաղ էլ ասում են։ Այսինքն դեռ չեք որոշել ում եք ընտրելու։ Դեռ չէ, դեռ ոչ, դեռ ոչ։ Թող առաջադրվենք Երևան։ Չէ, դե պետք է ընտրենք, մասնակցել, չէ, որ իմանանք ում ենք ընտրի։ Գոնե այդ ծենս եթե չընտրեմ, հենց հենս կորելու, այլ մեկը տեղը գցելու է։ Էդի պարզ է։ Բայց իշխանություններից դժգոհ եք, ամենայն դեպս իշխանության բացառում եք ընտրել։ Ես անձամբ ես իմ կարամ ասեմ, իմ ընտանիքի կողմից ասեմ, որ դժգոհ եմ ես։ Ճիշտ է, սկզբից լավ էր, երեմ էր, որ մարդիկ մի քիչ գործ ունեն, ուզում են գործ անեն, բայց հետո իշ, լավ իշ պատահավ, այդ էլ հարցական է։ Հետևում եք անցուդարձին քաղաքական։ Սութի մութի։ Հենս Այդ որ պարգևատրումներ են իրանց։ Հա, դե դի լրիվ էլ իմանում են, այդ ցավը տանում, այսքան երեխեն էլ ա իմանում։ Այնքան խոսում են, սաղ էլ իմանում են։ Ջղայն անում եք, Հա, որ բյուջեի դա- հաշվին ծախսեր են անում։ Դե ուրաս ծերը չի։ Թմբուկ են Ոնց զարկում, դիսկոտեկա են ոնց էլ ուզեն անել են, էլի։ Չեք գնացել վարչաբենդի այդ դիսկոտեկային։ Չէ, ստե որտե դա։